Այսօրվանից մենք սկսում ենք մի հերոստանախագից, որը կոչվում է 100 տուն Արցախ։ Բայց սա սոսկ հերոստանախագից չէ։ Սա մեծ իրական շինարարական գործընթաց է, որի նպատակն է կառուցել 100 տուն Արցախում իրենց տները կորցրած արցախցի ընտանիքների համար։ Սա կարևոր նախաձեռնություն է, որը կյանքի նոր ворակ կստեղծի։ Պատերազմներ տեսած երբեք չհանձնված այն արցախցիների համար, ովքեր ուզում են ապրել, շարունակել, ստեղծել, շատանալ եւ իրենց ապագան կառուցել հենց Արցախի հողի վրա։ Այս նախաձեռնությունը իրականացնում է Հանրային Հերուստալիքը եւ Ապրելու Արցախ հիմնադրամը։ Մենք հիմա գտնվում ենք Սյունիքում եւ այստեղից կշարժվենք Արցախ։ Արցախը մենակ չի։ Արցախը նոր շնչով պիտի ապրի։ Արցախը բոլորիս կարիք ունի։